Ակնհայտ է ինձ համար, որ ամենաշատը այս կառավարությունը եւ մի րոպե։ Պարոն Բաղդասարյան, ժամանակ չկա, թույլ տվեք այս 2 րոպեն Անջատեք պարոն Բաղդասարյանին, իմ ժամանակը վերականգնել։ Դիմացիներին։ Անջատեք։ Իմ ժամանակը խնդրում եմ վերականգնել։ Մի րոպե, մի խանգարեք ինձ։ Վերջացրեք, պարոն Հա, ես հայտարարություն եմ անում շատ կարևոր։ Ակնհայտ է ինձ համար այս պրոռուսականությունը հատուկ թողնված է։ Մի րոպե, որովհետև չէի լսում ոչ մեկ, սպասեք, որ թողնված է, որպեսզի այսենց հիմա շահարկվի եւ ես ակնհայտ տեսնում եմ, որ Ռուսաստանից ամենաշատ վախը ունի այս կառավարությունը եւ իր ղեկավարը հատկապես։ Ես այ մեր ժամանակ մի րոպե։ Անջատեք մի րոպե, որ մյուս խոսում են ժամերով խոսում են, չեղա վտանգ։ Մենք մի միտք եմ ասում ընդամենը, որ մենք այ մենք իջեցնելու ենք Ռուսաստանից կառավարությունը, կախվածությունը, որպեսզի գնանք եւ Ամերիկայի հետ, եւ Ֆրանսիայի հետ, մյուս երկրների հետ հարաբերությունները։ Հոկտեմբերի 27-ին իմ հայրը լինելով այդտեղ, նա եղել է անկախ պատգամավոր։ Իմ հայրը 13 իմ հայրը 13 տարի 13 տարի իմ հայրը 13 տարի եղել է անկախ պատգամավոր եւ անկախ լինելու մենք մեծ փորձ ունենք։ Կախյալ լինելու փորձ չունենք։ Կախյալ լինելու փորձ չունենք շատերի։ Անկախ մարդ ենք եղել միշտ ու անկախ ենք շարունակելու մեր գործունեությունը։ Պարոն Բաղդասարյանի, պարոն Բաղդասարյանի հետ կապված հարցը։ ՀԿ ղեկավար եղել է թե չէ խմբակցություն։ 13 տարի, ինչպես դուք նշեցիք, եւ մյուս հարցը։ Եղել է թե չէ։ Պարոն Փաշինյան, նա երկուսը ղեկավար եղել է թե չէ։ Պարոն Փաշինյան, նա Պատասխանեք պարզ հարցը։ Եթե թույլ տաք, պատասխանեմ։ Վերջ, ժամանակը լրացավ հիմա։ Եթե էլ չենք էլ Պարոն Բաղդասարյանին կամ իրեն։ Հիմա, հիմա։ Հիմա ինչ ենք անում։ Եզրափակիչ էլ մի վայրկյան, պարոն Բաղդասարյան, եզրափակիչ։ Վերջ, ժամանակս չկա, վերջ։ Դե լսեք, որ ինչը Վերջ։